չեմ։ Իմ քորպա երեխին են արիր ավաշխարկը գծիր մի, ուզմ չեմ։ Դանից կտրմա, որպ ու անտեր կաղաքակըցը։ Անմն էլ դնումա թե մարդա դարնալ։ Հա, հա, մարդա դարնալու, նստիլ վերկենալ ասվորելու, որ ինձ նման խեղջ ու զուրկ չմնա։ Քորպես ես զմեր չէ, են մեկ էլ հասած տղակը դարնա, քոմակ կկանգնի, սուս գալով։ Սավիկոնն էլ պարկաստուկա, կապին, դիոլակը գնակ, ինչ սավակը պելքի։ Հետ կգախել կե բան չի, դանիլ պե, սուս, ոյ։ Սուս գալով, հետ կգախել կի բան չի, ու խել կի բան։ Հա, իմ խել կի բան, ձենըտ կտրի։ Քաղաքի բան չի, չեմ ուզում, իմ քորպին են անդիրավ աշխարկը գծիր ունի։ Այդ ահալ բատի բան գիտեմ, որ անմ եմ էլի։ Սուս գալով։ Գիգոր ջան, Կորպա ջան, աղջի, ոչ աղկա, լավ կրի, մտածվի։ Thank you.
Բարի գիքրոջիա, ետ մի։ Բարի գիքրոջիա, այ։ Ապի, ծալավ են։ Հագի քորջյան, դիմացի, հրես աղպրին ենք հասնան։ Ապի, մեր տունն են ահա։ Հա գիքորջա, ինը հա, են ծարի շվակը մկնստենք, համ մի կտոր հած կուտենք, համ էր կտիչանք։ Ինը հա։ Մտքիդ հավանեմ, Մամբո ջան, մարդամեջ կմտնի։ Բայ իմ ուզածն ինչ աշխարհ ջան։ Աշխարհ կտեսնա, իրա լավն ու վատը կջոգի, մարդ կդառնա։ Հրես մենք, բա, ինչ ենք հասկանում մեր հավանեմ։ Բա, սիրո պրծա։
Ergelma Mihalis Marka. Avari. Mika Pavac Shanta. Es Lupin. Քանա փող աշխատի մեզանի համար միշտ տեսակ շորտ դեղագի ասմա հետ որ քանա փող աշխատի զանի համար բդի հեզրե խոշորից նար զանի քին էլի Ուզվեստենաս իրան ռաստիկ աստուծ նեպան հալպատ գիտի համա թե այդ շունը ինչ գործնի մի քու հաշիմներումը չեն գիտի հազարում իմի Ой.
Abi. Yıkıl. Yıkıl. Abi. Güku. Güku. Bu ne bu? Otur ya, hadi gel. Abi. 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 Güku. Hadi takur ele. Εσύ έχει τσάρα εστάλη. Ρώμα. Μπέρι ιστορία, κομπερνέ. Ουρέμαν πάει μάνα. Έσα. Εσορβάνιτς. Εσκόρ παίρεχαν ειμ τάνε δάρνομα τσάρα. Άρα βοτκάν ο σένιακ νέρε καβλή, βοτ να μανέρε κμάκρι, πέτκε τζάρτι, άμα νέρε κλαβά, Dukana çaş kıberi, bazarıç pravizen tun kıberi, ez taun mandır baner, mitar. Mitar uç heto, kıtanem dukan, kıdarçınem dukni aşakert. Vespez kamanz kamanz kıbarçırana. Kıbarçırana. Hama der pohçem da. Hinga tari. La or drusta kuzes imana duins pdi pohtas vor sran banem soratsnum. Akhriski ban chi gide. Vor dian gide na khaze injan. Vor gide na elur kberei. Yes el berlen vor mi ban sovori. Ksovori. Ksovori. Anun incher. Yekor kemata. Nesti. En zer kohmi Nikole, vor dukhan uni. Inz mota martar. La dutes. Nikol, ama verçu merku hat çayi gatal gogatsav. Çe khaze injan. Sa goganal chi. Vor tens ban ani e, kagam karnitsa kabarnam kakhatsem en kurra. Klaves asum.
Չէ, ձերքը որ արդարա մարդ կդառնա։ Դե իմ դառնել ենա որ մարդ դառնա կեմադախ։ Գրիլ կարդալ սվորի, նստիլ վեր կենալ սվորի, մարդ ճանաչի, որ ես աշխարհքը մնի ինձ նման խեղճ ու զուրկ չմնա։ Հա։ Ինքն էլ աչքա բացր եղա։ Յա։ Հա կեմադախ մեր գեղական շկոլը մը գրա ճանաչա ելել։ Գրիսեւն ու սիպտակը ջոգը մը։ Լավա, լավա։ Մենակ աղա չանքսեն, հա, որ լա մտի կանեք, հարի պրեխայա։ Հա։ Քոր պրեխայա։ Հա։ Չայ բերեք, հած բերեք սրանց համար։ Համ է, սարիցի չած բայրենի։ Քսորի նատո ջան, էդպես հոչի մնա։ Հարևան իր նինչ կոսի։ Բեգի ջան, ես տունով արդ ինչ կոսիք, հա։ Հալի դեկը բերին։ Բերին։ Հավնում իս։ Ուզուրն իրը չիմ հավնում։ Ախ, արդը, արդը։ Կսորվի, որդի, կսորվի, նադո ջան, սիրտը չուրմի։ Եկ ու գողկը չուրմ, հա։ Ախ, աստուծ, աստուծ, ես ինչ ցավերին գլխի, ես ինչ խաթարերին գլխի։ Դեհ մի դու գիտես, Գիխոր ջան, տեսնեմ, թե ինչ տեսակ տղա ես դուրս գալի, հենց պետք նան ես, որ ես ինչ գիտեմ, ով տեր աստված։ Ապի, սանգ բուխարի չունե։ Չի, սրանցը պեջնա, պեջնի նայ։ Կալ էլ չունեն։ Ադա սրա քաղաքացի են, գեղացի հոչ են, որ կալ ունենան։ Բա որտեղից են հաց ուտում։ Փողով առնում են ուտը։ Փողով։ Փողով։ Բա հացն էլ փողով կառնեն, ապի։ Հա Գիքոր ջան, փողով։ Խանութից առնում են ուտը, հացն էլ են փողով առնում, եղնել, կաթնել, մածուննել, փետնել, տոհլա ջուրնել։ Վահ։ Բա սրան թիֆլիս կասեն, դու հլաղոչ աղկած շատ բանք սվորես։ Ապի, սանք ժամ ունեն։ Ունեն, բաս, սրանք էլ մեզ նման հայ քրիստոնյա են։ Մտի կարահա Գիքոր, ձեռնակաշուտ ինչ անես, կարելի ա քեզ փորձելու համար փող վեր կգցեն, մոտենաս ոչ, թե վերցնես էլ, տարասա խանամ, ես ինչ փողա, ես տեղ վեր ընկած էր, աղա, ես բանն ստեղ կթա, թե չէ։ Ես տեղ էլ պրիստավ կա որ։ Կա, բաս։ Վախտ ու անվախտ դեզ դեն չընգնես, ձերը տնկած փողը քորուպուտ չանես, հազար ու մի պակասութին ունենք, քեզ էլ լավ պահի, քշերները բատ չլես, մրսես ոչ, մի մին է կողի էդ գիր ղարգի։ Հացի կտոր տանք նու քարթուն կտան, երակուրի թեր մածկը կտան, շատ անգամ էլ իրան կուտ են, քեզ տալ չեն, բան չկա, ծարայի կարքն է դա, օրեր են կմթնեն, անց կգինան, օրեր են կմթնեն, անց կգինան, օրեր են կմթնի անց կգինա։
Matoni, matoni. Gna kuchenu spasi droshkin. Yes. Inch. Kishi masun tu archi kotot. Բանի մասուտ է տեղիս են ժար չի գալի, վեն էլ չի հանում։ Աղջիկ պարոնը, որ ներս է մտնում որդի, ինչի վերջ ես գինում, ոնց գուլի, որ բան է հարցնում ձեն տուր։ Առավուտները վաղ վերկաց գնամանները լվա, ոտնամանները սրպի, թե ձեն տան գնատիս ով է, ինչ է ուզում։ Աղջիկ պարոնին էլ հարցրու, հոբանչունի ասելու, էդ են ձե կարգը որդի ինչ անից, սովորի, հաբա գնա հայատիցը ջուրբ է որդի։ Բոնժուր, մսյա։ Բոնժուր։ Bonjour, madame. Barozis. Hametek. Hametek. Répétons les quatre saisons de l'année. Les quatre saisons de l'année sont le printemps, l'été, l'automne et l'hiver. Hélène, quels sont les mois de printemps? Les mois de printemps sont mars, avril, mai. Encore une fois. Le mois de printemps sont mars, avril, mai. Oui, c'est bien. Quel temps fait-il au printemps? Au printemps, il fait beau temps. Les arbres fleurissent, les champs verdissent. Verdissent, oui. Verdissent. Encore, les champs? Les champs verdissent. Ensemble. Les champs verdissent, oui. Esti amezek, paron, esti amezek, ah, morito la tirak, esti amezek. Esti cheren, to. Esti amezek, paron, manu bat kurre bazaz arte. Arbuz, esti madam jan, esti. Arbuz, gruşi, yabluki, gruşi. Ba-ba, at. Her name keys. Oh, that's it, Ak. He called.
Samavarı ver. Es ağa can, es abelim. Հողեմ քու գոգրագլուխը որ եկար ու մեր ջանին կպար։ Լավ էլի նատա ջան։ Ներ վերդ մոշլա միարա։ Ի քու սիրտը ճունիմ քա։ Եփլա պիտա ոլի փտա պիտա։ Ավա մամին աստրանին համար մի պոլկա ացեք ավա։ Աստրանի համար։ Չարը տանը։ Գեն շապին հավնում։ Իսիլիմ հավնում։ Աղջիկ պարոնը տանն է։ Ինչ է կանեմ։ Քեզ հարցնում եմ տանն է թե չէ։ Մանուկ։ Բարով ձիս, բարով եկեք եկեք։ Գնա դուրը բասրա հողեմ քու գոգրա գլուխը դե չուս։ Համեց եք, ինչի կանգնի վեր է բարձացեք հա։ Համեց եք։ Մի քիչ կանենք դու տեսնենք թե ինչի կանգնի։ Հոսա է։ Ճամփա դուր։ Բարո, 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 մայքա։ Ես ինչ եմ մագի եկա։ Ես մոտ եմ եկա լատա լասարա դրուկով։ Նախանձում եք կուզիք ձիստամ կա։ Սանադրուկովն էլ ինչ մեղ կսեր։ Ես որ խաչիցն է լայղի կարիքը, շատ ուղթ է կարոտիլ էի ձեզ աստուտ գիտենա։ Ես էլ ձեզ էի կարոտել, նատոջան։ Աշնորակալին, դուք ունցիքը։ Ունց ինչ, ապրում ենք իմի։ Պատմելիքը։ Ույքը, ես ենց բան տեսած չեի։ Ես տեսակ ծառը կպահի։ Սեդրակիցս հետո ոչ մի տեղ չեմ գնում։ Ինչ մարդ կործել է։ Բարո, Նոնոս ջան։ Ուշիկա ջան։ Գենացալի Նոնոս ջան։ Աբա, ույմե, ինչ մի դասի լիսկա։ Բարո, ձեզ բարո։ Աբա, յերի։
մնացում է իրար է գիտեն։ Մեգին մի շահ ու լավութին անի աշխրքով մեկ կոնի։ Մորացիլ է ով էր ինքը։ Հա, էլի։ Շատ համեր է։ Տեսակ մոջորենց Գևորգը ինչ կնի կուզի։ Այդ մայմունին։ Ով աղջիկը։ Համիլ է։ Ասում են, ասում են, մի անգամ ֆայտոնումը բեժանաց Բեժանաց վարոն, գիտա ինչ է ալ։ Բա, ինչի կչպչում կա։ Ասում է, բանում է, ասում է, աղջիկ պարորը տանն է, աչկերը չրոն գորում է, է, տով է, է։ Վերանը բաց է, աչկերը չրոն գորում է, է, տով է, ալգորից է։ Ու մի բալել դենը գրաց։ Ինչի տնախանց ու կա։ Լուն կերտելո մարջ են կարլա։ Ի դու մել, իս տակ շշկլացրիր կա։ Մի թոմ չհասկացա։ Հա։ Աչկներիս թոզ է պչում։ Երկու շահի էլ արդեմը ետ գծեց։ Գնախազ դենիտա սաղոն ախներունիք տանը։ Բեգի ճանես դունու վարավտի կինաստուն պարոն մուկելը պլիմյանիս այի հետ։ Դե չուս տարա, գոգրա, գոգրա իդյոտ նիշճաս։ Ով, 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 թե իմանակ ինչ իմ քաշում դրա ձերիցը, ասում եմ դու սարակ կորչի գնա, ամա արդե մի բարութին ախոմ գիտիք, ասում է միղկ է, գեղածի տղա է, մի կտոր հաց է, կուտիքը սովորի, ախր էլ երբ սիրտս մաշվում։ Ով, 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 այդ ծարանների բանն էլ մի ասինա տոջը։ Բաս, խում գիտիք նրանց բնավորությինը։ Աբա, աբա, լոտը, լոտը, լոտը։ Բա, հելի, կա։ Չուս տարա, չուս։ Ես սահատիս, այս։ Կարչկի։ Картинка, картинка, este amese galajan. Mis khomchi, картинка я, я галажан. Харром, яблоки, яблоки. Լագոտ ես կիրանել, գրվանք եմ նշել եմ եմ։ Ինչ խաբար է, հորը տողոր միտը։ Սերմի պեմրիշկա, սերմի պեմրիշկա, սլավկի գիրիա, սլավկի գիրիա։ Համեց է գաղաճան, լավ բալ է, լավ ապրակ։ Գրվանք է ներկու շայի։ Ինչ երկու շայի, դո գժվել է ես թալան, հա։ Բա ինչ կուտա, սաղաջա։ Սլանդի դիրիա, սլանդի պատրուշկա, համեցը, պատխանի, սլանդի։ Աղջիկ պարունին ասա, բալը թանգա, հարկավորձը։ Տրիցը դվա։ Восим дисе четири. Чохлохана. Четири е гиденак. Пиди десят. Барабанни палки. Двойка. Сороковой бочка. Девяносто ровно. Еще сорока со своей палкой.
Ediş numara to. Sorok adin. Semi disat dva. Tudi sudi. Terno, terno. Hogem kula pastat galuha. Vosim, kastei prosim. Тройка. Пётр Иванович. Ах, чекпарон, мих, бери. Лавгана. 81. Ах, чекпарон, хазай наса, бале танка, харкаровчи. Ես ժամանակով է բալարնում որ գիտեր այդ դից կբերեի հա Նատալիա ջան շատ է փնկացել ես ինչ օիներ կա նատո դուշինկա ես կոտուն էլ ու դնողը չի կետաղվա խոմիր կուտելու համար չեն գել կա են մարդուն էլ բեսպակոյի տեսարել բա այտենց բան կուլի նատո ջան Ով գիտի ինչի ասի, չի հասկացի ես գոգրեն։ Աստուծո տասի, գադինը մտնի։ Մայմուն։ Մաշվեցի կա։ Նա դոջա։ Ինչ է պատ։ Ասում եմ դու սարա կորջի գդա։ Ահ, հաշտ։ Իսե ծարայի բանն էլ կոնին։ Չիս կա նապուղտա մի կարգին ծարաբրնի։ Սիրտը շուր է գալի։ Իմ տշտա մի խոմ չիս կա։ Էլ իչ պիտի պատայի։ Ես է իր ուզում ես է լարիր։ Հաղի մուտ գետին է մտա։ Եկա բազրիսն իր սպատովը, կանգնես խոնախների առաջ, մասխարը առավ գիս, բալը թանգ է, են դու համա խազեինը չարան։ Ույմ է, ինչի կանգնեն կամարսա էր չուս։ Գիգոր։ Գիգոր։ Մոտարի։
تو آرچی کتودی است که زاس ممکن است آرچیک پارونی ناسا. دوگالی سزگون آغنری نساسون تبال تانگا. زن هانی. وای نانی. آردم جان. بالتانگا. بالتانگا. هنگستاتی. هنگستاتی بودی این چانی. اونشی جو بودی آخ هستوچ بیگا چه بودی بیگا چه بیگا چه این چانیس خزینه که باتایی یم نازین هنگ تومان حالی لکین تومانو کس یه گوری سایی چین می تومان بخشوین می تومان آره زود تومانو کس آردم جان ابریشومی جوغ دری هم چی موران از الیسی و یغیسی همه اکو تلواسو اینو غرگی سانتورو بیمود این شلابی هشفو گت هخوا اما این هرچی کتود این چوغرگز این دیلیند خیدارگانی چه نزو جان اسی چه واسون که گتون که زکنکان هرچی کتود اینو کتانه مگازین تسنم این چه دوزگالی میر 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 استی که بانی پدوالی گرچم آردم آردم میارینز گیرز منه زوغرگی وای نتو جان تشورت نران پیس کارمرچین نروه کیچا باری می پاچانم کردین که جان باچ ای کسیر تو چونی که رانگیت میارنی باچ نلی مراتیلو شون چیکاتو قانچی استیامتی خالو خازن جان استیامتی خازن یرس ناشنی هاشیو استیامتی واسه تون هنگ تومان آسی چه هد کسی تو دو بخشو هد کسی بخشو هد کسی اسم خوزه اینجا استیامه چه میخواست این مت اکلا سپات این رنگ این مت اکلا ایس مگرد این با این چیز رو استیامه چه Estiamete.
Չիկի, բայց այդտեն արուտրանում, բայց այդտեն մարտակածո, բայց այդտեն մարտակածո, ո՞տեն սորել արչիկոտո։ Սորի, սորի, լաբսիրա։ Էստի ամեծ է, էստի ամեծ է, էստի ամեծ է, սիրվ ուպրեմա դա ամսիրվ ուպրեմ ուզյո, պրախատի դեկի վիրայցե, պրախատի դեկի պատետի, պրախատի, նոր շամ նաշամ շուխանիս բենտի շլակի, էստի ամեծ է, շոլ իսպարիս կիսպարը, չէ հանգիստ գուտեն ուրթի ջան, կարքն ուտպես։ Իկոր, իկոր, ամե խազենջան, աղջիկ պարոնեք ինչ ամպուտի, բաշլապեքը, դասվիդանի, դասվիդանի. Ես մին նիմ բաղթից։ Ես մին նել զանի բաղթիցը։
Ես մինն էլ գալոյի բաղջից։ Զորավորը 5 թոփ 5 թոփ 5 թոփ գրիտոգրի զորավորը Մակարմիրը Հավատ ունիմ հավուր Ախկավորը 8 թոփ 8 Էդ մինը ջոկ գրի ջոկ ջոկ գրի Էստի համեցեք Էստի համեցեք Էստի համեցեք Ռոզովին 10 թոփ Կլուբում ուշացար, թե գուբերնատորի մոտ վրազ գործ ունեիք։ Ձեն հանի, տո! Բավոր ես սոված մերնեի։ Խիլչ ունես։ Գրա։ Ծաղկավուրը օխտը թոփ։ Շացար, դորչի կոտոտ, թե գուբերնատորի մոտ վրաս գործ ունեիր, հմ, չի սիմանում, տովորդի էիր, որ եսօր ամբողջորը կաղցած սպանեցիր, բա որ մերնեի, հետո, լասո, Ասո, դես ինչ եմ ասում, դեկ ու ծարակել է պարտքին կգնաս։ Հա, խազե ինչ են։ Դես չմորանաս։ Աշկից վրա, խազե ինչ են։ Դրան հատ չտաս։ Ինձ տեսնողը կարծում է թե տուն չունեմ, վայ տուն չունեմ, ինձ տեսնողը կարծում է թե Հը, սովածքունում չի տանում, հա, հետպես։ Հար, տեղաշուրում թակում կեր, խազեինը չի մանա։
ამეცეკ. ესტი ამეცეკ. ესტი ამეცეკ. Ой. Ой, ты с мерги корна. Хайле, эс ис кичана чеси во, чеси испан. Баго ту кичана чи. Ес ачкери ц кичана чи. Каркин март адарл. Хала сера шорелин, сера шнорки. Вай, хам буй хога мергохин. Песари ра тгин морде хасрец. Мер тгек. Ренам де хозе нарацна. Меле онца. Меле дехе кванце. Իմ հերն ինչի՞ չեկա։ Մեր կովը ծնել ա, թե չէ։ Մեր գերմ նով ամել է։ Ամենն էլ լավ են։ Շատ բարով են անը։ Ենա սուկնանց խուկասը մերապ։ Մինել ուջուրանց պարավը։ Մնացածները լավ են։ Բա իմ հերն ինչի՞ չի գալի։ Քու հերը լավ ուզմա, ամա ոնց գա։ Ինքը մենակ մարդ սախտան ճապ եմ վրեն։ Բաբան չեն ղարգել։ Ինչ ունեն, որ ինչ ղարգել։ Դու ծետան բանը գիտես, ոչ։ Ես տարելեր հացը բարագել, խեջերը ձորով ծերը ծերին ահասնան։ Նրանցից ինչ ես ուզում, թե ունես դու ղարգի։ Համեր տանի ծոք մին չի վանդացել։ Չէ։ Ենա ձեր ծաղի կովը Միրզանց գոմի փլեկովը ներքև ընկավ, սատկեց։ Ծաղիկը սատկեց։ Հա գիքոր ջան, լավ էր քեզ տեսանք, հերդ նամակ աղարգել։ Ար, հիմա ինչ ես ասում, մենք էլ քեզ տեսնի չենք, գրնում ենք, թե մորդ կամ քվորդ համար ուզում ես բան աղարգել, դուր տանեք։ Ու արտեղից բան ղարգեմ, դեր փող չեմ ստանում, ամա… Համա ինչ… Ուզում եմ ես էլ գամ ձեզ հետ… Դա է լավ գիքով… Համ մել գեղին, համ մել ոնց կալոտ էլ եմ, համ էլ… Վայ, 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 մենք ենց իմացանք կարքին մարդ ես դարել, թելոքացել ես, բայ տեսակ բան կասը, էստեղ քեզ համար աղավարի ապրում ես, շորերը թազա, ոտ ու ձեռքդ իստակ, մենք էլ ասում ենք մեր երեխանցն էլ տեղ անեց, բերենք, մարդ դառնան, դու էդ ինչ ես ասում։ Էն որ ասել են, խոզի գլուխը դրին խալիչին, գլորվ ես ձեր ցեղ դնկավ է, հալա քեզ համար են ասել։ Դե լավ գիքոր ջան, ձերանց բարով կանենք, կասենք ինչ ես դարել, քեզ լավ պահի, որդ, ոչ աղկաց, սիրտդ կոտրին մի, դիմացի, դե մնաս բարով։ Մնաս բարով, գիքոր ջան, մնաս բարով։ Դե գնացինք։ Գնացինք։ Գիքոր ջան, ի քաղաքն Թիֆլիս, մենք ողջ եւ առողջ ենք, միայն քու ողջույնն ենք ուզում, ամեն, քեզ շատ կարոտով բարով են անում ապին, նանը, զանին, մոսին, մի քիչը, գալոն, ամեն, մեր սիրելի ողջի գիքոր, ահա, իմացած լինես, որ տեղներս շատ նեղա և խարջը սաստիկ ուզում են և փող չենք ճարում և նանը ու զանին տկլոր են և տեղներս շատ նեղա, գիքոր ջան, մի քանի մանետ փող արգի և մի գիր ղարգի, քու որպեսությունիցը և իմացած ըլես, որ ծաղիկը սատկեց և նանը
او زنین دکلو دین Իկոր, անչի տո ինչ ես պապանցվել։ Ես տիամեցեք։ Վուրթի ջան, գեր։ Նավսըտ կոտրի։ Անետես, լե սոլեի սրի, լե սիել է բլո։ Լե սիել է բլո։ Անքոր։ Լե սիել է բլո։ Սեբիեն էլի։ Եկան մյուրիս, լե պրի։ Լե պրի մյուրիս անոտոն։ Է անիվեր։ Անիվեր իլ պև պուա, իլ նեջ։ Բոն, Սեբիեն։ Maintenant parlons. Qu'est-ce qu'on dit le soir? Le soir, on dit bonsoir. Élise. Et la nuit, qu'est-ce qu'on dit? La nuit. Est-ce Սո։ Հախազի ինչ են։ Ամբոյն իմաց տվեք թոգա երեխին տանի։ Աչկից վրա։ Մախլաս, չոտ կբեր։ Ինչ գուզես ուրթի գիքոր։ Չող։ Հիմա։ Մի, սիրտըտ հովան է, այ ետ ենց, ապրիս, այ ետ ենց։ Մես սիրտըս հովասնամ չի, դետի։ Ես մեր աղբորի սարը ջրիսն եմ ուզում, ես մեր տունն եմ ուզում,
Ես իմ նանին եմ ուզում։ Գիգոր ջան, այդ ինչ ես եղել։ Գիգոր ջան, եկել եմ է։ Գիգոր ջան, քու ապին եմ է։ Եկել եմ, Գիգոր, ստի եմ։ Նանը հարգել է, որ քեզ տանեմ մեր տունը։ Գալիս չես։ Մագիչնու, զարին հրեն կտրը կանգնած, քու չամբ էր էլ պահը, Գիգոր, խոսա է, Գիգոր ջան։ Գիգոր ջան, գալո, սանի, նանի, հապի։ Ստի եմ, Գիգոր ջան։ Ստի ամեց։ Հա։ Стянуть. Гикор. Гикор. Անեն տուն մերը վրեն լացելի։ Thank you.